Այսօր մեր առանցքային խնդիրներից մեկը պետության վերելքը շարունակելն է եւ ունենալը նոր որակի պետություն, եւ կարող եմ կարճ նաեւ նկարագրել, թե ինչ նկատի ունեմ նոր որակի պետություն ասելով։ Օրինակ այն, որ մենք այսօր արդեն առաջիկա օրերին Հայաստանում բացվելու է արհեստական բանականության առաջին գործարանը Գագարին բնակավայրում Elevate ընկերության կողմից։ Գիտեք, որ Հրազդանում, Հրազդան մեքենա գործարանի տարածքում Firebird ընկերությունը շուրջ 5 միլիարդ դրամի ներդրումային ծրագիր է իրականացվում եւ առաջիկայում նրանց առաջին գործարանը նույնպես կբացվի։ Ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, որ նախորդ տարի, նախորդ տարիներին մենք աշխատեցինք եւ այս տարի էր ոնց որ բացումը 10 միլիոն դոլարով մենք Երևանի պետական համալսարանի համար ձեռք բերեցինք սուպեր համակարգիչը եւ առաջին սուպեր համակարգիչը եւ արհեստական բանականության կենտրոն ստեղծեցինք։ Ուզում եմ հիշեցնել, որ մենք 2017 թվականի համեմատ 2025-ին շուրջ 180%-ով ավելացրել ենք գիտության ֆինանսավորումը եւ գիտության ոլորտում աշխատավարձերը բարձրացրել ենք 100-ից 300%-ով, եւ նաեւ այս քաղաքականությունների շնորհիվ է, որ մենք այսօր ունենք նաեւ ռազմական արդյունաբերություն եւ